Ոչ մի թիսող հետ տալու նպատակ չունենք, այլ ընդհակառակը, մեր հողերում պետք է ապրեն մեր հայրենակիցները։ Երեկ այսպիսի հայտարարություն է արել Հայաստանի անվտանգության համար պատասխանատու բարձրաստիճան պաշտոնյան, ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը։ Վանեցյանը աշխատանքային այցով Լեռնային Ղարաբաղում էր եւ Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ այցելել էր Հադրութից հարավ ընկած Արաքս գետին հարող հատված, ուրը ըստ Արցախի հանրային հեռուստատեսության կառուցվում է նոր բնակավայր՝ Արաքսավանը 150 առանձնատներով եւ համայնքային նշանակության շինություններով։ Ծրագիրը, որը անվանում ենք վերաբնակեցման ծրագիր, որը իմ եւ ուժային բոլորի օբյեկտիվ գնահատականով դա մեր երկրի անվտանգության հիմնական երաշխիքներին էր, որովհետև այն խոսքերը, այն արտահայտությունները և այն մարդիկ, որոնք մի շարկում են այն թեման, որ հողերը հետ են տալու, բանակցելու են, զիջելու են և այլն և այլն, այդ ծրագրի իրականացման արդյունքում մենք հստակ ուղերձ ենք տալու ոչ հայ ժողովրդին և ոչ աշխարհին, որ մենք ոչ մի թիզ հող հետ տալու նպատակ ունենք, այլ ընդհակառակը մեր հողերում պետք է բնակվեն մեր հայրենակիցները և շինացնեն մեր երկիրը։ Լեռնային Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը այսօր ազատությանը փոխանցեց։ Շատ կարևոր է, որ նման հայտարարություն է արել Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյան։ Սա նշանակում է, որ իրոք Արցախը, նրա անվտանգությունը, դա հայոց պետականության անվտանգության գերխնդիրներից է։ Իսկ որպեսզի Արցախը լինի ավելի անվտանգ, որպեսզի ավելի հզոր լինի և դինամիկ զարգանա, դրա կարևոր ուղղություններից մեկը նաև վերաբնակեցումն է, բնակչության, այսպես ասած, թվաքանակի աճն է։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն այսօր ուշադրություն հրավիրեց այն հանգամանքի վրա, որ նման հայտարարություն է անում ԱԱՑ տնօրենը։ Սա հատուկ պաշտոն է մեծ հաշվով, եւ այս հատուկ պաշտոնից, հատուկ կարգավիճակից այդպիսի հայտարարություն հնչում եւ առանձնահատուկ պատասխանատվությամբ։ Եւ այս տեսանկյունից իսկապես շատ կարեւոր էր, եւ լայն իմաստով սա կարծում եմ նշանակում է Հայաստանի ընդհանրապես պետական ռազմավարության տրանսֆորմացիայի ազդարարում։ Մենք այս կարգի հայտարարություններ, նաև տարբեր այլ հայտարարություններ լսել ենք ոչ այսպիսի անմիջական ձևակերպումով, և հիմա նաև ականատես ենք լինում այս առանձնահատուկ ձևակերպմանը։ Ազատության զրուցակցի խոսքով նախորդ տարիների ընթացքում Ղարաբաղյան խնդրում Հայաստանի իշխանությունները որտեգրել էին մի ռազմավարություն, որը մեծ հաշվով անհարիր էր պատերազմում հաղթող կողմի ռազմավարությանը։ Հայաստանը Արցախյան առաջին այդ պատերազմի արդյունքով ամրագրել է ռեգիոնալ անվտանգության մի նոր ստատուս-քվո եւ մի համակարգ, հետո իր քաղաքականությամբ եւ պետական ռազմավարությամբ փաստացի հայտնվել է հենց այդ նույն իր ստեղծած իրավիճակին հակոտնյա տրամաբանության մեջ։ Եվ սա բերել է լրջագույն խնդիրների, որոնք պայթեցին ապրիլյան պատերազմով, քարոռիա պատերազմով։ Եվ դրանից հետո առավել ակնառու դարձավ, որ եթե մենք որպես պետականություն դուրս չգանք այդ ռազմավարությունից եւ չվերադառնանք հաղթողի տրամաբանությամբ ռազմավարություն, մենք կունենանք լրջագույն խնդիրներ, եւ չենք ունենա այդ խնդիրների լուծման հարցում չենք ունենա լրջագույն միջազգային աջակցություն, որը ունեցել ենք Արցախյան շարժման եւ պատերազմի փուլում։